Az gün önce öğrenme tarafından hakkı hakiri gördün kendini. Şat kara bir harcın kınarkum yar ki. Bence bunu depkir mi ban im hamar an haskanal diye bunu meli. Bunu vete burkanu biz gittim. Kartakan en hamakar katastır kuam ya hamakar kabul eder dervası. Yekin de Avrupa kan yer kırneliyiz. Yevan kertorun yasını da pes çıkıtım eter. Zorah vaktleri gördün tasa vonsa ira kanatsın. Başma մեր երկրի համար խոսանք երկու ասպեկտով։ Երբ որ ես դպրոցն ավարտեցի, շրջանավարտ էի, 16 տարեկան էի։ Երկու տարի ես հասունացա, մեծացա եւ այլ եւ այլ եւ այլ, նոր գնացի բանակ։ Հիմա դպրոցն ավարտում են երիտասարդները, գնում են բանակ։ Մի ոպե ներողություն, պարոն Քոչարյան, ես Եդնավ ձեր հանձնաժողովն է վերաբերվում իմ այդպես կոչված ոչ բարյացակամ վերաբերմունքը։ Հետևաբար ի՞նչ է նշանակում։ Ճիշտ է 18 տարեկան է երիտասարդը, բայց ինքը շրջանավարտ է։ Կեսաբանորեն ինքը 18 տարեկան է, հասկանալի է, բայց հոգեբանորեն, սոցիալապես եւ այլ եւ այլ ինքը ընդհանրապես շրջանավարտ է։ Հիմա եթե գրողը տանի կամ հարցից պատասխանեք, Եվրոպայում ո՞նց է։ Եթե ինձևի չմեկին չի գիտ ճանապարհովետում։ Մեկը եւ երկրորդ դիտողությունը բոլորս էլ գիտենք որ 11 եւ 12 դասարանում երեխեքը դաս չեն անում, չեն սովորում, ժամանակ են սպանում, բայց հարցը ոնց են լուծում, ասում եք այնպես անենք որ դա դառնա բուհի առաջի տարին, դե անենք, գոնե էտի անենք, տնակ այդ ձեւի ալինում թե ձեւի չի լինում։ Եւ պարոն Դումանյան, որ դուք ասում եք օլիմպիադայի մրցանակակիրները ընդունվել են բուհի առանցքնության, շատ լավ է դա, ես չեմ առարկում, բայց դրանք գրեթե բոլորն են մասնավոր պարապմունքներ են գնացել։ Եթե մեկին գբերեք, ես շատ ուրախ կլինեմ, որ մասնավոր պարապմունքների չի գնացել։ Շնորհակալություն։ Պարոն Աղազարյան, եվրոպական երկրներում հիմնականում պարտադիր զինծառայություն չկա եւ պայմանագրային է, պայմանագրային։ Իմ հետ մի վիճեք, չգիտեմ։ Ես հուսամ դուք բավարարված կլինեք, պարոն Դումանյան, համեցեք, հա, եզրափակիչ ելույթի հնարավորություն կա, պարոն Աղազարյանի մտահոգությունները խնդրում եմ հարատեք,